Այժմ արդեն Եվրոպան Բուխարեստով կարճատև թռիչք մատչելի գին։ Պետական ծառայության ոլորտը երբեք էլ չի եղել գայթակղիչ ու գրավիչ, քանի որ օրինական վճարվող միջին աշխատավարձը վերջին 3 տասնամյակների ընթացքում մշտապես ցածր է եղել։ Փաստի հետ զրույցում ասաց տնտեսագետ Ատոմ Մարքանյանը, համեմատելով մասնավոր եւ պետական սեկտորների աշխատավարձերը, նրա դիտարկմամբ պետական պաշտոնյաների միջին աշխատավարձերը մշտապես 30-40%-ով ավելի ցածր են եղել։ Եվ այս պղտոր ջրում ձուկեն որսացել նրանք, ում համար գլխավորը ոչ թե պետական համակարգի աշխատավարձն է եղել, այլ շորթելը, կոռուպցիան, անօրինական վարքագծային դրսևորումները, ասաց Մարքարյանը։ Տնտեսագետի կարծիքով կոռուպցիայի վերանալու մասին խոսքերը ընդամենը լոզունգներ են, քանի որ իրականում չի կարող այն վերանալ, որովհետև մարդն իր բնույթով մշտապես հակված է օպորտունիստական վարքագծ դրսևորելուն։ Եթե երկիրը կառավարող առաջին երկրորդ դեմքերի մոտ նման երևույթներ չկան, ապա ըստ Մարքարյանի դա դեռ չի նշանակում, որ կառավարման ողջ բուրգի հաջորդ օղակներում ամեն ինչ նորմալ է։ Ես խիստ կասկածում եմ, որ 3-րդ, 4-րդ, 5-րդ, 10-րդ օղակներում նման երևույթներ չկան։ Իրականում կոռուպցիան հետևանք է այն ինստիտուցիոնալ իրավիճակի, որում գտնվել եւ շարունակում է գտնվել մեր երկիրը։ Դա առաջին հերթին մտածելակերպ է ու արժեքային համակարգ, եւ այն հեղափոխական մեթոդներով փոխել անհնար է։ Ի դեպ, քաղաքական մեթոդներով տնտեսական հեղափոխություն անելը եւս անհնար է։ Այսինքն ասֆալտին փռելով, փողոց փակելով նույնպես անհնար է կոռուպցիայի դեմ պայքարել, քանի որ իրականում այդ երևույթի դեմ պայքարելու համար ծանր հետևողական եւ քրտաջան աշխատանք է պահանջվում, ասաց Մարքարյանը։ Տնտեսագետը նաեւ նշեց, եթե երկրում գնային ստատուս քվոն, այսինքն գնային այն համամասնությունները, որոնք կոյացել են տասնամյակների ընթացքում, հեղափոխությունից հետո չեն փոխվում, ապա կարող ենք ասել, որ ոչ մի հեղափոխություն չի եղել ու չկա։ Իշխանություններն ինչ էլ ասեն, ինչ հիմնավորումներ էլ բերեն, այդ ամենը խոսում է նաեւ այն մասին, որ երկրում իրավիճակ չի փոխվել։ Անգամ կոռուպցիայի մակարդակը չի իջել։ Ինչու՞, որովհետև կոռուպցիայի մակարդակը դրված է եղել գների մեխանիզմների մեջ, եւ եթե գների ընդհանուր մակարդակը չի իջել, ուստի որևէ հեղափոխության մասին խոսելը խիստ ժամանակավրեպ է ու վտանգավոր։ Վտանգավոր է, որովհետև այն մարդկանց մոտ չափազանցված ակնկալիքներ ու անհամբեր իրավիճակ է առաջացրել, ինչի պատճառով մարդիկ գնալով ավելի նյարդային են դառնում։ Այս ամենից խուսափելու համար հարկավոր է վերադառնալ իրատեսության դաշտ, ռեալ գնահատել իրավիճակը, եզրափակեց Մարքարյանը։ Մանրամասները Փաստորաթերթի այսօրվա համարում։